Շիրակի մարզի Սպանդարյան գյուղում 30 տարվա դադարից հետո նորից ֆուտբոլի մարզադաշտ բացվեց։ Լեգենդար Արարատ ֆուտբոլային ակումբի հարցակվող Համլետ Մխիթարյանի անվամբ մարզադաշտի հանդիսավոր բացմանը եկել էր նաև նրա որդին։ Հայաստանի ազգային հավաքականի ավագ Լոնդոնի Արսենալի կիսապաշտպան Հենրիկ Մխիթարյանը մոր ու քրոջ հետ։ Էմոցիաները շատ են, շատ զգացված եմ, մի քիչ երևի հուզված։ Հույսով եմ, որ այստեղ կլինեն շատ ֆուտբոլային հանդիպումներ, որ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստներ դուրս կգան։ Սպանդարյանում ֆուտբոլային ավանդույթների մասին բոլորն են հիշում։ Գյուղի թիմը մասնակցել է Հայաստանի երկրորդ խմբի առաջնությանը, բայց մարզադաշտի ոչ բարվոք լինելու պատճառով հաջողությունի երեսը թեքել ֆուտբոլասեր սպանդարյանցիներից ու իրենց ամենասիրելի թիմից Սիփանից։ Վիճակը շտկելու հույսով համայնքի ավականին դիմել է իրենց համագյուղացի նախկին պատգամավոր Սամվել Ֆարմանյանին։ Հայաստանի համար անշուշտ տեղի ունեցողը մեծ իրադարձություն չէ, ոչ էլ աշխարհի համար, բայց կոնկրետ մեկ համայնքի համար, կոնկրետ հարակից բնակավայրերի համար վստահ եմ շատ մեծ իրադարձություն է։ Արթիկի թեմի առաջնորդ Նարեկ Վարդապետ Ավաքյանը կատարեց մարզադաշտի օրհնության կարգը, մարզադաշտը բացեցին նրա որդին ու Սամվել Ֆարմանյանի դուստրը։ Վերաբացումից անմիջապես հետո առաջին հանդիպումներ մրցում էին լրագրողների ֆուտբոլային հավաքական ու Սպանդարյանի վերակազմավորված Սիփան թիմերը, խաղն ընկերական էր հաղթանակը բոլորինը։ Առաջին հարվածն էլ Համլետ Մխիթարյանի դստերն էր։ Սա մոտիվացնող տարբերակ է, ինձ թվում է։ Շատ լավ է։ Ոգևորվում ենք եւ փորձում ենք նույնպես զբաղվել ֆուտբոլով։ Երբ ներկա է Հենրիխ Մխիթարյանը, մի քիչ դժվար է զարմացնել, բայց ֆուտբոլային ավանդույթների վերականգնման հեռանկարը միավորել էր բոլորին։ Լիլիթ Հարությունյան, Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։